Բարևներ ջան, շարունակում ենք մեր Zenki Shop սիմուլյատորը։ Էսի արդեն 3-րդ սերիան է։ Ուրեմն այսօր մենք փորձելու ենք լիցենզիա առնենք $1,500-ը, ոնց որ մի հատ լիցենզիան։ Բայց դա հեչ մեր համար էլի փող չի։ Մենք կպած փող ենք աշխատում։ Հաջողություն։ Այդյան դուք չեք մոռանում այդ լայքերի մասին ու բաժանորդակրվելու մասին։ Արդեն $1,000 փող ունենք։ Մյատ նարեմ են լիցենզիայի գինը $1,500, իշկան ապրանքինք ունենալու 1, 2, 4, 7 հոտ, դեն դրանք ուրիշ բան են, լով, առնենք կտենանք արդեն։ Հարասում 0-4, հաջողություն։ Սա լիցենզի փողը արդեն դզում ենք, 56, հաջողություն, 57 ու 54, ամենալավ սիմուլյատորն է, որտև սրա մեջ ավելի շուտ ենք կարում փող աշխատենք կասնը մնացած սիմուլյատորների մեջ։ Հաջողություն, ժամը 6:50-ն է, համարյա։ Լավ, $2,000 փող ունենք, եկեք մի հատ լիցենզիան առնենք։ Всё. Ինչա հավելած է, օ, ավտոմատներ։ Նա տեղից օբշի պրծցնենք խանութը։ Նոր սկսենք արդեն զակասները։ Սյուհայր ջան, համայր ապրանք չի մնացել մեր մոտ, $1,600 էլ փող ունենք արդեն։ Սրանք էլ ծախենք, այս լիցենզիայի ապրանքները բերենք արդեն, դասավորենք մեր բանում, խանութում ու վսյո։ Մեր իրիտք աստեղ մեր կրակինք։ Այս է խոս չի։ $500 փող աշխատենք։ Յոթ, էլի յոթ, 10, 15 վայրկյան մնաց։
Վախ առաջացրին զարժատարից։ Ու այս իր ձևի հերթա։ Հաջողություն։ Հաջողություն։ Համարը $2000։ Սյո։ Զարկաս ենք տալիս։ Չէ, սթիվա։ Սյո։ Եսի մեր պահեստի ապրանքներն ապերինք, տասավորենք։ Ավտոմատի համար պիտի թազա պոլկա զակաստամ։ Սյո հայր ջան, այսօրվա համար այսքան էի պատրաստել, հուսով եմ ձեր դուր եկավ, լայքեր դրեք, բաժանորդակրվեք, ալիքին, սպասեք նոր վիդեոներին։